Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրուհերթական թողարկումն է Փարիզին։ Քվեարկեցեք Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ապագա երեսփոխանելու ցուցակը։ Լուսադեսած վերջնամենյան սարգին 7-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի ծավակները՝ Տիգրան Հարությունյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ Փակուն ազատ գարցակը 32 հայ զինծառայողին։ ՆԱՏՕ-ն ողջունել Արևելյան Հայաստանին եւ փակվին համատեղ հայտարարությունները։ Ֆրանսիայի տենոր Ռուբեն Ալբակյանը պարգևատրվել է նոր ոսկե մեդալով։ 2023 թվականի օրենսդրական ընտրությունը Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի ընտրական հանձնաժողովը ստորև կներկայացնե Արևմտյան Հայաստանի խորհրդարանի 2023 թվականի օրենսդրական ընտրությունը ու թեգնածուներուն պաշտոնական ցուցակը։ Հրավիրված եք մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապակա խորհրդարանի ընտրությանը։ Ընդամենը պետք է լրացնել հարցվածքը և քվեարկել ձեր ընտրության կողմ, թեմ կամ ես ցերմփայեմ վավերացումը և բաշխաճեպով լրացված ցևը կգադարվի սեղմելով ուղարկիլ վերջնական ստեղնին վրա։ Ցածուցակ են կրնա քվեարկել միայն կողմ, թեմ կամ ցերմփաց հանգացածալ ընտրություն անվավերք ճանաչվի։ Սա պայմաններն դու կպաշտպանեն կամ կմերժեք Արևմտյան Հայաստանի խորհրդարանին ապագա երեսփոխանելու ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ցևը բաց կլա 2023 թվական դեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական դեկտեմբեր 15-ը ժամը 24:00-ին վերջնաժամկետը։ Լուսադեսած վերջնամենի ամսրակին 7-րդ համարը նոր համարը կրնակարդալ պատմական հիշեցուներ շարքը, որտեղ եւս մեկ անգամ գիշեցվի, որ 1915 թվական փետրվար 26-ին հայաց ազգային պատվիրակության նախագահ Պողոս Նուբարփաշան Թաշնակեստերությունների քերագույն խորհրդին առաջնել գահացուցերը Հայաստանի մասին հուշակիր։ Վերջնամենի ամսրակին 7-րդ համարը կրնակարդալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Լիդիա Մարգոսյանի ողջունի խոսքը Արևմտյան Հայաստանի ժառանգության ցուցահանդեսին բացման ժամանակ։ 7-րդ համարը Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին շուրջ շարք նվիրված էր իրադարձություններուն, որոնք տեղ են ունեցել երզնկային զինադադարային ետք։ Արևմտյան Հայաստանի զավակները շարքը այս անգամ նվիրված է հերոսներ Տիգրան Շահբարյանը, Նարեկ Պետրոսյանը, Արամ Թորոսյանը, Հակոբ Եղազարյանը, Վարդան Ամալյանը, Եփրեմ Հարությունյանը։ Ամսագին հայերեն, անգլերեն եւ ֆրանսերեն տարբերակները PDF ձևաչափով կարելի է ներբեն հղում անցնելով։ Տիգրան Հարությունյան արտիստ է իր բոլոր հատկանիշներով, գեղեցիկ ու ոչ ոքի անդրաբեր թողնող արտաքին տեսքը, քրավչությունն ու արտիստիզմը զենքը բեմերի կանեն բացիալ տեղ գնալու հնարավորություն չէին թողնի։ Ընկերներ Տիգրանը հաջող կանվանեն երիտասարդ դիկապրիո, Պարարվեստին քոլեջը սովորել են ու երկար տարիներ տաբեր խումբերը ապարել են ետք Տիգրանը դեպի Արևանի թատրոնի և ֆիլմ ինստիտուտը։ Սովելու զուգահեռ կպայեր Ամարա Սամույթը անոնցեց հասուցերը արտեկին մեկնիլ համայնքներու մասնարպես Փարիզ և Մոսկվա։ Տիգրանը թերասնական կրթություն չուներ, սակայն ծնե տաղանդին շնորհիվ բազմաթիվ առաջարկներ կստանար հայկական շոու բիզնեսի ներգրավվածություններու տեսալով ակնեի նկարահանվելուն համար։ Կխաղար Աուդեն Սիտկոմը և կպայեր Հայկո Պարոնյանի անվան թատրոնը։ Տիգրանը մեկ միավորին տարբերությամբ ընդունվեցավ անվճար և ծառայության մեկնեց իր հասակակիցներին ավելի ուշ։ 14 տարեկան է Տիգրանը աշխատել ու ծառայության առաջ աշխատանքային փորձ ունել բազմաթիվ ամենատարբեր ոլորտները։ Գուցե ես պիտի ունենամ ամեն ինչ, ինգեներին խոսքով Տիգրանին հետ տխրոլան ու ցանցալն անհնար էր։ Ցանկացած բարակային թերական ու լավադես էր զինքը կարելի էր գտնել ցանկացած բարձունքի ընթերցելիս։ Տիգրանը գծարա էր հատրուտ պատրաստ նորերուն ալհոն եղած էր։ Զինակից ինգեները կպատնեն, որ նա ուժեղ զինվոր էր գամային ու պատրաստ օգնելու ինգեներուն։ Հետ ատան կալ ինգերը փրկելիս հերոսացերը 2020 թվական հոկտեմբեր 10-ին։ 2018 թվականի սկիզբը Անդրեյ Կովկասյան կոմիսարիատը գովեշ է դադարեցնել գործունեությունը փոխարեն ստեղծել ներգրավչական մարմին, որը կզբաղվեր Անդրեյ Կովկասյան արչիվ զարացած բազմաթիվ խնդիրների ուլուծմամբ։ Այդ խնդիրներում թիվ առաջնային է թուրքական իշխանության հետ հաշտության բանակցություններն էին։ Ըստ անլով թուրքական կողմին հերակիրը կոմիսարիատը խոստացել է 3 շաբաթվա գետը պատասխանել, իսկ վերջնական որոշումը պետք է ընդունել նորից ձևավորված Անդրեյ Կովկասյան Սեյմը։ Սեմինարը Չինիստը գրավել է 2018 թվական փետրվար 10-ին երեսփոխանել ընտրվել և փաշխվել են գուսակցակային միավորներու սկզբունքով։ Ամենամեծ ինգերվա ժողովրդավար մեշևիկներու խմբակցությունը, որ ունի 32 երեսփոխար, երկրորդ տեղն է Պուլսոֆադ և անգուսակցականներու խմբակի 30 անդամով։ Տիֆլիսեն հայերը ունեն 27 երեսփոխան՝ Ռոստոմը, Կոստե Համբարձումյանը, Համո Հանջանյանը, Հակոբ Զավրեյանը, Հովանես Քաջազնունի, Սիմոն Վրացյան, Ալեքսանդր Խադիսյան, Խաչատուր Կարճիգյան և ուրիշներ։ Սեմին երկրորդ նիստը Փետրվար 13-ի նախագահ կընտրվի Նիկոլայ Չխեյձեն անուհետև ելույթ կունենա Գեղչկորին։ Հետագա զարգացումների մասին կրնակարդավեց նա Միաթիվի ինգայքը։
Երևան ազատ կարծակը 2 փակվեցի Բաքու 32 հայ զինծառայողներ ու սվատրել են Հայաստանի վարչապետն աշխատակազմի եւ Փակմի ղեկավարին վարչակազմն համաձայն հայտարարության մեջ։ Ազատ արձակված զինծառայողներն անունները սակայն թերթ չեն հրապարակվել, ինչպես նաեւ թե երբ իրականացվելու անոնց վերադարձը։ Ադրբեջանական ապակորձակալության հաղորդման պարավելան Հայաստանի վերադարձվող անձինք 2020 թվական թեկտեմբերին հաջողությամբ իրականացված հակահաբեկ միջոցառումների ժամանակ ձերբակալվածներ են։ Մնացած 6-ը ձերբակալվել են սահմանին տապեր ժամանակահատվածներ և արդեն իսկ ինձ բաժին մեծ մասը գրած են։ Անոնց թիվը չգան Արցախին գարանավորված նախին Պաշտոնյանը 2022 նոյեմբերինի հայտարարությունը մոտ 1 ամիս անց հաղորդվեց, որ ադրբեջանական ուժերը վերահսկողության տակ են առել հայոցին շրջանը հայկական մնացած վերջին երկուհին թաղերով խծաբեր գյուղերը, Քևայելով 64 պայստազորայիներով։ Անոնց մասին Փակուն վերադարձուց իսկ 26-ը դեռ կբախվի ադրբեջանական փանթերը դարադեսակ մեղադրանքներով թափարդվելով մինչև 6 տարվա ազդազրկման, առաջնորդելով մարդասիրության արժեքներով և որպես բարի գամքի դրսևորում Փակվին Հանրապետություն ազատ կարծակը 32 հազար զինծառայողներով, Հայաստանի Հանրապետությունը իր հերթին առաջնորդելով մարդասիրության արժեքներով և որպես բարի գամքի դրսևորում ազատ կարծակը 2 ադրբեջանցի զինծառայողներով, հսված է հայտարարության մեջ։ ՆԱՏՕ-ն վճռականորեն կաջակցի Փակվի ավելյան Հայաստանի միջև հարաբերությունների գաղափարման ասմասին X-ին իր միկրոբլոգը գրել է։ Հարավային Կովկասի կենտրոնական Ասիո դատաշրջանը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին հադուկ ներգացուցիչ Խավիեր Գոլոմյան։ Ողջունեմ Արևելյան Հայաստանի եւ Փակվին համատեղ հայտարարությունը, որը մեջ կնշվի գլանավորներու փոխադարձ արտազատարձակման վստահության ամրապնդման եւ արմիջոցներու եւ երկրաստված խաղաղության պայմանագրին մասին քրել է Պաշտոնյան։ Հիշեցուն գերեք հրապարակվել Արևելյան Հայաստանի վարչապետին աշխատակազմը եւ Փակվին նախագահին վարչակազմին համատեղ հայտարարությունները քեյներու փոխադարձ ազատարձակման մասին, ավելի շատ ադրբեջանական հատվամիջոցների հրապարակային ազատարձակող հայ զինծառայողներուն անունները։ Հայտնի Ֆրանսիայի տենոր Ռուբեն Ելբակյանը բարեգործական գործունեության համար պարգևատրվել է նոր ոսկե մեդալով։ Զինքը պարգևատրվել է ֆրանսիական հեղինակավոր հաստատության կողմեն, որը հիմնադրվել է 1946 թվականին։ Այն կպարգևատրեն հանրային գործունեության իրականացնող եզակի մարդոց և անհատականություններու համաշխարհային մասշտաբով։ Անոնց թիվը կանանանք մեծ անուններ, ինչպիսիք են Չերչիլը, Ֆրանկլին Ռուզվելտը, Ջոն Ֆիջերալդը, Քենդին Լուի Ամսթրոնգը, Աբե Պիերը, պրոֆեսոր Քրիստիան Քապրելը և այլք։ Սարուպեն Եբլեբակյանի շնորհված երկրորդ ոսկե մեդալն է իր բարեգործական մենահամեկներուն համար։ Առաջինը ինքը շնորհվել է 2021 թվականին Ֆրանսիոս Սենատը, իսկ նաև 2011 թվականին Մոնակո Նապոլեոնին համաշխարհային համանքին կողմ Նապոլեոնյան հիշողության զինվորական իշխանությանն ասպետ է ճանաչվել և հեղինակավոր Չնուրալի Քրիամսագին կողմ ընդհասվել աշխարհի 57 հայտնի հայերու շարքը՝ Շառնազնավորին, Նարի Վերնեի, Միշել Էգանի կողքին։ Ռուբեն Ելբակյանի միջազգային մամուլը մկրտել է ոսկեձան օրհնարցիան բնորոշումներով։ Շնորհակալական խոսք արտիստը Պոլոն շարժությունը հրավիրել է Հայաստանի ներգայրականության վրա, ցանկություն հայտնելով բարեգործական համերգով ելույթներ Երևան փորձելով աջակցել Արցախին բնի դեղահանվածներուն։ Ձերո ավարտին կունկտին կարուն երկը Գևրո Կակոսյանին կադրմամբ։ Մացեք բարյավ։ Thank you.